Ջերմին Վարդապետյան, խոսեցիք դատավարությունների ողջամիտ ժամկետների մասին։ Այսօր արդեն լրանում է 2 տարի 45 օր Կալանքի տակ է Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Միքայել Արզումանյան։ Ամեն անգամ դատաքննությունը դանդաղ ընթացող դատաքննությանը խափանոցի մեջ շնորհություններին պետական մեղադրողը պատասխանում է, որ վկաների հարցաքննությունը ավարտելուց հետո կարելի է անդրադառնալ խափանոցի փոփոխությանը։ Նախաքննության որակին դեռ չեմ անդրադառնում, այնտեղ մի հատվածով ամբողջությամբ փլվել է մեղադրանքը, մյուսն էլ ուղղակի զավեշտի է վերածում, երբ որ շարքային զինվորը վերադասի գործողություններին կարող է հարցաքննության ժամանակ գնահատական տալ։ Դեռ մոտավորապես 160 վկա կա։ Այս տեմպերով դատաքննությունը եթե գնա, 13 տարի շարունակվելու է դատաքննությունը։ Դեռ բարոյական կողմին չեմ անդրադառնում Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի այն հրամանատարը, որը ամենաճակատագրական պահին, ամենադժվար պահին համաձայնվեց ստանձնել այդ պարտականությունը։ Շատ ու շատ հարցերի, որը տենց էլ, չգիտեմ էլ քննիչ հանձնաժողովում ոնց է գնալու։ Բայց որպես իրավաբան եմ հարցնում, որպես գլխավոր դատախազ եմ հարցնում, որքանով է իրավաբանորեն եւ բարոյապես նորմալ Հայաստանի զինված ուժերում ծառայություն անցած 16 տարեկանից Արցախյան ազատամարտին մասնակցություն ունեցած բարձր պաշտոններ զբաղեցրած ճակատագրական պահին պատասխանատվություն ստացած զինվորականին իմ համոզմամբ կարող է հերքել քաղաքական նպատակով լոկ Նիկոլ Փաշինյանի կամքով 2 տարի 45 օր եւ չգիտեմ դեռ ինչքան պահել անազատության մեջ։ Սա առաջին հարցը, երկրորդ հարցը խոսքը վերաբերում է Սոնա Մնացականյանի, որը մահացավ, իր չծնված ձավակը մահացավ Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյան հարվածից։ Մի դրվագով դատաքննությունն արդեն 2 տարի շարունակվում է, բայց երկրորդ դրվագով հակառակ փաստաբանների բողոքին, դժողների բողոքին վերահսկող դատախազը, այդպես էլ հանցակազմի բացակայության պատճառով, ինչ է թե ավտոշարացյան հրամանատարության ձայնագրությունը չի պահպանվել, ինչ որ տեխնիկական խնդիր է եղել, կարճել են գործը։ Եթե լիներ շարքային մեկ այլ դեպք, որ այդպիսի իրավիճակ լիներ, արդյոք դատախազը նման քայլի կդիմեր, թե մինչև վերջ քրեական հետապնդումը կորոշեր, որ շարունակվեր։ Արձագանքում մի փոքր հարցեր ունեմ, վերջնակալ եմ։ Շնորհակալություն հարցերի համար։ Նախ նշեմ, որ մեր դիրքորոշումը մեղադրանքի վերաբերյալ արձանագրված է մեղադրական եզրակացության մեջ։ Ձեր դիրքորոշումը քաղաքական է, մենք քաղաքական զսպվածություն ունենք։ Ձեր գնահատականները փաստաբանական կողմի մեկնաբանություններն են, ձեր իրավունքն է որպես պատգամավոր արձանագրելու, մենք մեղադրանք ենք ներկայացրել դատարանում և մեղադրանք ենք պաշտպանում դատարանում։ Ազգային ժողովի ամբիոնը դատական նիստերի դահլիճ չի, որպեսզի հիմա ես որպես մեղադրող ներկայացնեմ Արեգասարի դրվագը կամ մյուս դրվագները, որոնք ամրագրված են մեղադրական եզրակացության մեջ։ Դատավարությունն էլ հրապարակային է, ոչ մեկին ոչ մեկ չի արգելում գնալ և նստել ու լսել դատավարությունը։ Ինչ վերաբերում է խափանման միջոցին, ապա այո, քանի դեռ վկաների վրա անօրինական ազդեցություն գործադրելու աննշան թեկուզ վտանգ լինի, դատախազությունը յուրաքանչյուր մեղադրյալի դեպքում դեմ է լինելու խափանման միջոցի փոփոխությանը, որովհետև դա վտանգում է գործի վարույթը։ Դա մեր որպես դատախազություն դիրքորոշումն է։ Մենք քաղաքական հայտարարություններ չենք մեկնաբանում ու չենք անում։ Մեր դիրքորոշումն էլ ասեցի, հստակ արձանագրված է փաստաթղթի մեջ։ Ինչ վերաբերում է նշած երկրորդ գործին, ապա այո, ինչ որ որակումը տվեցիք, բայց քրեական դատավարությունում ինչ որ հասկացություն չկա, կան ապացույցներ, եւ ապացույցները կամ բավարար են դատարան գնալու համար, կամ բավարար չեն, եւ տվյալ դեպքում դատախազը, որը որոշում է կայացրել, գնահատել է ապացույցների բավարարության տեսանկյունից։ Ես շատ լավ գիտեմ, ինչ հրապարակային ելույթներ ունի պարոն Ռաֆի Ասլանյանը, նախկին դատախազը եւ ներկայում փաստաբան, բայց դատախազությունը փաստերի վրա է հենվում, եւ տվյալ դեպքում յուրաքանչյուր գործով վստահեցնում եմ ձեզ, դատախազությունը մինչև վերջ գնում է եւ ապացույցների բավարարության տեսանկյունից որոշում է կայացնում դատարան գնա թե չգնա։ Տիկին գլխավոր դատախազ, նախ տեղեկացնեմ, դատաքննություն, դատը փակ է, դռն փակ է։ Դա մեկ,
որևէ մեկը չի կարողանում ծանոթանալ։ Ուրեմն գաղտնիության կտորներ կան, որոնք հրապարակման ենթակա չեն դրամփակությունը դատարանին։ Նայեք 163 վկաների հարցակնությունը, եթե համարում եք, որ գաղտնիության հարցերը կին դու կարող եք թաքնվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի, դատավարական օրենսգրքի թիկունքում, բայց այս ազգային ժողովի ամբիոնից, Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից, տարբեր հայտարարություններից շատ հստակ է, որ մենք գործ ունենք քաղաքական հետապնդման հետ, գործ ունենք քաղաքական կոտկման հետ, եւ ամբողջ այս իրավաբանությունը մի կողմ է, քաղաքականությունը այստեղ գերակայ է։ Մի բանել կարևոր առիթ է այստեղ ազգային ժողովի ամբյոնից է քեսը։ Դուք ելույթի հնարավորություններ ունեք, պարոն Մարտյան։ Մամուլում մի տեղեկություն կար Հովիկ Աղազարյանի հետ, խնդրեմ հասարակության կասկածները փառատեք, հանգստացրեք, որ նման միջնորդությամբ գալու եք ազգային ժողով, թե ոչ, շնորհակալ եմ։ Դատախազությունը երբևէ որևէ մեկի թիկունքում չի թաքնվում։ Դատախազությունը օրինականության ամրապնդման առաջին իսկ պաշտպանն է։ Այդ ընդհանրապես ձեր դիտարկումների համար հետագայում։ Իսկ ինչ վերաբերում է որևէ Ես չեմ ընդհատում։ Ինչ վերաբերում է որևէ փարատվել, փարատելու որևէ կասկած, ապա դատախազությունը իր լիազորությունների շրջանակում կքննարկի հարցը և որոշում կկայացնի։